Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի հեռուստադիտող, եթերում առողջություն և գեղեցկություն հաղորդաշարն է, այսօր մենք զրուցելու ենք մաշկային ակնեների մասին, ինչից են դրանք առաջանում և ինչպես կարելի է գրագետ ձևով դրանք բուժել։ Զրուցելու եմ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մաշկաբանության գծով խորհրդատու մաշկաբան Հովհաննես Հովհաննեսյանի հետ։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր տաղավարում գտնվելու համար։ Եվ միանգամից անցնենք թեմային, թե մաշկային ակնեները, որոնք հիմնականում սկիզբ են առնում դեռահասության տարիքում, ինչի հետևանք են, չէ՞ որ մի մասի մոտ դա կարող է լինել, մյուս մասի մոտ ոչ, այսինքն տարիքային էլ հստակ չէ, չենք բնորոշում։ Շատ հետաքրքիր է, որ ժամանակի ընթացքում տարիքային շեմը սկսել է նվազել։ Եթե մի 15 տարի առաջ մենք ակնե ախտորոշում էինք 15-16 տարեկան երիտասարդների մոտ, հիմա արդեն քիչ չեն մեր պացիենտները 10 տարեկան, 11 տարեկան, բավականին շատացել է։ Հստակ պատճառն ասել դժվար է, թե ինչ փոփոխվեց, որ այդ տարիքում առաջացավ կորյակային ցան ակնե, բայց գիտենք միանշանակ, որ դա ճարպագեղձերի սխալ աշխատանքի հետևանք է, հետևաբար այն ամեն ինչ կազդի ճարպագեղձի աշխատանքի վրա, բերելու է նաև նպաստելու է ակնեների առաջացման ձևավորման։ Ինչը կարող է լինել։ Նախև առաջ հորմոնալ ֆոնը, հորմոնալ ստատուսը։ Իհարկե չենք խոսում հիվանդության մասին, խոսում ենք նորմալ բնականոն տարիքի հետ փոփոխվող հորմոնալ ստատուսի մասին, որը մեկի մոտ, ճիշտ է, կբերի ակնեի ձևավորման, մեկ ուրիշի մոտ իդեալական մաշկ կլինի եւ չի լինի ոչ մի այդպես փոփոխություն, բացասական չի մի բան։ Այստեղ ժառանգականության ֆակտորն է։ Ժառանգականություն ունի մեծ նշանակություն, բայց էլի ոչ թե նեղ ընտանեկան ժառանգականություն, իհարկե դա էլ կա, որտեղ շատ հաճախ ունենում ենք ծնողներն ասում են, հա, մեր մոտ էլ իրենց տարիքում եղել է նման բան։ Նաև ունենք մեր ընդհանուր ազգային ժառանգականությունը, հավատացնում ձեզ, որ մեր մոտ ակնեն մի քիչ ավելի հաճախ հանդիպող խնդիր է, քան շատ այլ պոպուլյացիաներում։ Բացի դրանից, երևույթի նշանակությունի որոշ առանձնահատկությունները սննդակարգի, մենք քաղցրը երևույթի մի քիչ ավելի շատ ենք օգտագործում, քաղցրակերների մոտ շատ ավելի հաճախ մենք ունենում ենք ակնեի խնդիր։ Միգուցե մենք սիրում ենք ավելի տաք ջրով լողանալ, տաքությունը նույնպես նպաստում է ակնեի ձևավորման, մենք շատ ենք սիրում խաղալ, դեմքի կարմրած հատվածների, շատ հետաքրքիր մի հայկական բառ, բզբզել, չգիտեմ ինչքան գրական այդ եթերից կարելի ասել, այո, հենց որ գրական է, այդ գործողության հետևանքով իհարկե ժամանակավորապես ազատվում ենք խնդրից, որտեվ այն ինչ որ կա դատարկեցինք, մաքրեցինք, բայց նպաստում ենք հետագայում ավելի վատ, ավելի ծանր ընթացքի, եւ շատ հաճախ կյանքի վերհուշ հավաքելու ընթացքում մենք հասկանում ենք, որ այս երեք գործոններն էլ ինչ որ չափով ներկա են։ Հետաքրքիրն այն է, որ կլինեն պացիենտներ, որոնց մոտ էս 3-ից ոչ մեկը չկա, այսինքն ունեն իդեալական հորմոնալ ստատուս, չունեն ոչ մի խնդիր կապած դրա հետ, չունեն չարաշահումներ տարբեր տիպի, չունեն վնասակար սովորություններ, բայց կա կորյակային ցան։ Այս դեպքում պատասխանել են հարցին, թե ինչից անհնար է, եւ երևի թե նման դեպքերում պետք էլ չի փնտրել ինչիցը, պետք է փնտրել այն ճանապարհը, որը մեզ օգնելու է հաղթահարել այս խնդիրը, ազատվել այս ամեն ինչից։ Շատ լավ, ինչպեսի բուժում է անհրաժեշտ ակնեների դեպքում, արդյոք կոսմետոլոգին դիմելը, որը շատ կանանց համար դարձել է միակ լուծման փրկության ճանապարհը, գրագետ եք համարում։ Գրագետ կոսմետոլոգին դիմելը իհարկե գրագետ է, բայց ամեն ինչ պայմանավորված է ծանրության աստիճանով։ Եթե մենք ունենք թեթև կորյակային ցան, որը պահանջում է ընդհանրը տեղային ինչ որ շատ թեթև ոչ դեղորայքային ճիշտ խնամքի ընտրության հարցեր, ապա այո, իհարկե կոսմետոլոգը կլինի մեր օգնականը այս հարցում եւ կկարողանա ճիշտ խորհուրդներ տալ, ճիշտ ուղղություն տալ։ Եթե մենք ունենք արդեն կորյակային ցան, որը պահանջում է դեղորայքային բուժում, ստեղ կոսմետոլոգի, որոշ կոսմետոլոգների, իհարկե մաշկաբան կոսմետոլոգների գիտելիքներն ու հնարավորությունները թույլ տալիս են միջամտել։ Ծանր ակնեի դեպքում իհարկե խորհրդակցել միմիայն մաշկաբանների հետ, ոչ մի դեպքում չփորձել ինքնուրույն ինչ-որ գործողություններ անել։ Կարող հիշատակեցիք կոսմետոլոգիական ծառայությունը, գիտեք ոնց, շատ գովազդված, շատ գեղեցիկ ներկայացվող միջամտություններ են, մի մասը իհարկե շատ անհրաժեշտ, բայց ցավոք սրտի նաև չարաշահումներ կան, թող ինձ ներեն բոլոր այն կոսմետոլոգները, որոնք հիմա մեզ դիտում են, բայց երբեմն չափից ավել ներթափանցումը, չափից ավել վնասումը, միջամտությունները դրանք բերում են բացասական արդյունքի։ Երբեմն հարցում ես, դուք ձեռք տալիս եք այդ կորյակները, փորձում եք ինքնուրույն
սեղմել, ասում ա, չէ, ես չեմ անում, բայց գնում եմ կոսմետոլոգի մոտ, որը գթալիքներով եւ այլն։ Չափազանց սխալ միջամտություն եւ շատ բացասական հետեւանքներ ունեցող միջամտություն։ Այսինքն ավելի տրավմատիկ են դարձնում։ Իհարկե, վնասում են։ Հիմա ինչ կարևոր է, հայլու առաջ դու կանգնած սեղմում ես, թե գնում ես մեկ ուրիշ հետ, դրա համար գումար ավերցնում ու սեղմում, մեկ միևնույնն է, մաշկի համար տարբերություն չկա։ Երբեմն թեթև թվացող ակնեն պահանջում է ծանր բուժում։ Այս է ամենապրոբլեմատիկը, որովհետև անգամ մաշկաբանները դժվարությամբ են կողմնորոշվում այս դեպքում, որ շատ թեթև մի քանի կորյակային ցան, կարծես թե որևից է նպաստող գործոն չկա, ոչինչ չի հուշում, որ դժվար է լինելու և բարդ է լինելու, բայց այս դեպքը պահանջում է ավելի խորը ուսումնասիրություն, ավելի խորը միջամտություններ ու դեղորայքային բուժման տեսանկյունից։ Բարեբախտաբար Հայաստանում ամեն ինչ ունենք։ Այս կողմից մենք շատ լավ շահեկան վիճակում ենք, որովհետև մաշկաբանի արսենալը բոլոր դեղերով հագեցած է։ Այսինքն մենք ունենք բոլոր միջոցները, ինչ որ զարգացած եվրոպական, ամերիկյան երկրներում օգտագործում են ակնեի բուժման համար։ Իսկ այ բուսական պրեպարատներին տալիս եք նախապատվությունը այս հարցում։ Այ բարդ հարց տվեցիք։ Ես ինքս չեմ սիրում, չեմ հավատում, որ դեղամիջոցը, որը այդպես մեծ արտադրական ծավալներով վաճառվում է, ինքը կարող է ունենալ բացարձակ բուսական ծագում։ Կան դեղամիջոցներ, որոնք օգտագործում են եւ նրանք պատրաստված են բուսական հիմքի վրա։ Եկեք տենց ասենք, այո, տենց միջոցներ օգտագործում ենք։ Բայց բացարձակ բուսական շատ հաճախ պացիենտները վախենում են այդ քիմիականը։ Բայց դեք կներեք, մենք հիմա ինչ շրջապատում ա քիմիականը եւ լավ արդյունք ունենալու համար միգուցե պետք է նաև այդ քիմիական միջոցը օգտագործել։ Շատ բարի։ Հիմնականում որքան ժամանակ է պահանջում ակնեի բուժումը եւ ինչ հակացություններ կան այս ընթացքում։ Ամեն ինչ պայմանավորված ժամանակից, թե մենք երբ կախտորոշենք։ Ենթադրենք ունենք 14 տարեկան երիտասարդ, շատ երկար է լինելու։ Բուժումը միգուցե կարճ կտևի, մի քանի ամիս ենթադրենք, բայց խնամքը, որը ես այս դեպքում կմիացնեմ բուժմանը, բայց խնամքը երկարատև, կարող է մինչև 10-15 տարի եւ ավել տևի։ Այսինքն այդ մարդը անպարբերաբար խնամի մաշկը, որպեսզի կորյակներ չունենա։ Ավելի մեծ տարիքում մի քիչ ուրիշ ձևափոխվում, օրինակ կա տենց հասկացություն, կոչվում է հասուն տարիքի կանանց ակնե, 25 տարեկանից մեծ կանանց մոտ, անկախ ծանրության աստիճանից մենք ագրեսիվ բուժում ենք անում, հա, այսինքն չենք նայում թեթև, միջին, ծանր ակնե, մենք ամենա մեր հզոր զենքերն օգտագործում ենք արդյունքի հասնելու համար, նույն այս դեպքում միջինում 6-8 ամիս տևում է միայն բուժական պրոցեսը, իսկ հետագայում խնամք էլ երկարատև խնամք։ Իսկ ակնեների թողած սպիները, հետքերը։ Այո, հենց այդ էի ուզում ասել, որ ցավոք սրտի անգամ շատ արդյունավետ եւ շատ գրագետ ակնեի բուժման ժամանակ մենք պաշտպանված չենք այդ post ակնե կոչվածի առաջացումից, այսինքն սպիեր տարբեր տիպի, գեր եւ թեր գունակային բծեր։ Իհարկե բծերի հարցը լուծելը բավականին հեշտ է, որովհետեւ տարբեր սարքավորումներ կան, որոնք պայքարում են, դեղամիջոցներ կան, որոնք օգնում են մեզ այդ հարցում, բայց այս սպիերի հետքերի հատկապես խորը վնասումների դեմ պայքարել չափազանց դժվար է, որովհետև քո գործողությունը լրացիչ վնաս է լինելու մաշկին եւ պետք է այտենց փորձել ծանրուտ թեթևանել, արդյոք մեր տված օգուտը, հնարավոր օգուտը ավելի մեծ կլինի, քան ենթադրել վնասը։ Ցավոք սրտի դժվար է լինում երիտասարդ կնոջը համոզել, որ գիտեք ինչ, այն գործողությունը, որը մենք ձեզ առաջարկում ենք, միգուցե ավելի շատ վնասի, քան օգուտ տա։ Եվ եթե 1-2 մաշկաբանի դա կհաջողվի, ցավոք սրտի կլինի մեկը, որը կասի, չի անպայման արա, տեսնենք ինչա ստացվում, կանեն, կվնասեն ու հետո փորձելու ես։ Այսինքն որտեղ է այդ սխալը, որ մաշկաբաններն էլ կարող են թույլ տալ։ Գիտեք ինչ, սխալը գիտե երիտասարդ նրանն է, որ կորյակային կոսմետիկ խնդիր ունեցող պացիենտները չեն կարողանում ճիշտ գնահատել իրենց մոտ հիվանդության ծանրության աստիճանը։ Մեկ կորյակ դեմքի վրա հավասար է ամբուժելի մահացու ուռուցքային հիվանդություն։ Այ մոտավորապես էմոցիոնալ դաշտերը երկուսի մոտավորապես նույնն են։ Հա մի դեպքում ոչ մի բան չես կարողանես, մի դեպքում ընդհանրապես մի հատ կորյակ էսի այդ։ Այսինքն մեկ հատ լինի թե 20 հատ, նույն բարդությունն է, դա նկատի ունեցել։ Ոչ, մեր ընկալումը։ Մեր ընկալումը, այո։ Հա, տեսեք, տղամարդիկ չեն շպարվում, կանայք շպարվում են, ընդ որում սկսում են շպարվել մեկ կորյակից սկսած։ Ինչի՞ ու թաքցնեն, հա, որտեղ դա այնքան է փոխում առօրյան, այնքան է կյանքի որակը տուժում այդ մի կորյակից, որ պատրաստեն ամեն ինչ անել, որպեսզի այդ մեկ կորյակը չլինի։ Եվ այդ սխալ ու ծանր ընկալումը մի կողմից հնարություն է տալիս մեզ բժիշկներից չարաշահել եւ
տարբեր առաջարկություններ անել բուժման տեսանկյունից, նաև երբեմն անհիմ են, սխալ, վնասող։ Մյուս կողմից տվյալ պացիենտը պատրաստ է ամեն ինչի։ Մենք չենք սիրում, երբ որ պացիենտը մտնում է բժշկի սենյակ և ասում է բժիշկ, ես ամեն ինչի պատրաստ եմ մենակ, թե բուր։ Դա շատ սխալ է։ Պետք է կարողանանք մենք խնդիրը ադեկվատ գնահատենք։ Ես էլ իմ սխալն եմ, իմ սխալն էլ կա այս հարցում, որտեղ ես չեմ կարողանում պացիենտին ճիշտ բացատրել, թե ինչ աստիճանի այս խնդիրը։ Խնդիրը այսքան է, թե այսքան։ Միգուցե փոքրիկ հոլովակ պատրաստեք ձեր կաբինետում և պարզապես 5 րոպե հատկացնեք դրան։ Եվ վերջին հարցս, բժիշկա, ինչը բացառել ակնեների բուժման համար դիմելիս կամ այս ընթացքում, երբ բուժվում են, այ ինչն է ամենավնասող գործոնը։ Շատ հաճախ, երբ ինձ օրինակ համացանցով կամ հեռախոսով դիմում են ակնեի հետ կապված խնդրով, ախտորոշել է բավականին հեշտ է, որտեղ ամենը նկարագրությունը արդեն բավարար է հասկանալու համար, թե ինչի հետ գործ ունես։ Ասում եմ հետևյալը, եթե դուք կարող եք հրաժարվել քաղցրից, եթե դուք կարող եք ավելի ցածր ջերմաստիճանի ջրով լոգան կնթունել և լվացվել, եթե դուք կարող եք հրաժարվել չսեղմելու այդ ձեր սովորությունից, ապա նոր եկեք ես տեսնեմ։ Եթե դուք դա չեք անելու, ինձ, այս դեպքում ինձ կամ մաշկաբանի դիմելը կլինի ոչ այնքան ճիշտ, որովհետև դուք ամբողջ պատասխանատվությունը թողում եք բժիշկի վրա, բժիշկը ինչքան էլ ուզենա ձեզ օգնել, բայց միևնույնը իր մեխանիկական վնասվածքը խնդիրը դժվար կլինի հաղթարել։ Դրա համար բոլոր ակնե ունեցողները պետք է նաև պատասխանատվության մի մասը իրենց վրա վերցնեն։ Եթե կներես, եթե դու սիրում ես քաղցր ուտել և չես կարող հրաժարվել, ուրեմն պատրաստ եղի, որ դու ակնեով պետք է ապրես։ Եթե ուզում ես ակնեից հրաժարվել, ակնեն քեզ խանգարում է քո առօրյան կազմակերպել, ուրեմն խնդրեմ քաղցրից հրաժարվի։ Այո, դեղերը իր հերթին, խնամքը իր հերթին, հատուկ միջոցներ եւ այլն եւ այլն, բայց քաղցր, տագջուր եւ սեղմելու այդ սովորությունը։ Իհարկե հիմա կան հետաձգումներ նաեւ, որոնք ցույց են տալիս կաթնամթերքի բացական ազդեցությունը, նոր հետաձգումներ կան, որ լակտոզա պարունակող, այո, ընդհանուր։ Եվ լակտոզա, եւ գիտեք ինչ, կա հատուկ նյութեր կաթի մեջ, բնական հատկապես, որակյալ կաթի մեջ, որոնք նպաստում են ճարպագեղձերի աշխատանքին։ Դրա համար կաթը նույնպես աշխատում ենք սահմանափակել եւ որոշ այդ չարազեղեն կոչված ապոպոկ բնդուկ եւ այլն, դրանք էլ ունեն փոքր ազդեցություն, դեռ վերջնական ապացուցված չի, բայց կարծում եմ մոտ ժամանակներս դա էլ կլինի։ Եվ չեմ ուզում վատ նոտայով ավարտենք մեր զրույցը, բայց դուք ձեր խոսքի ընթացքում նշեցիք, որ ակնեները նույնպես մահացու ելքով կարող են ավարտվել։ Այ նշեցիք մինչև մահացու այսպիսի մի ինչ-որ արդ կա այդպիսի բան, որ անտեսված ակնեն կամ մեկ թեկուզ ակնեն, որը թարախաբշտիկ է եւ վերածվում է քաղցկեղի եւ այլն։ Գիտեք ոնց, տեսեք, ցավոք սրտի, անգամ Հայաստանում մենք ունեցել ենք տես դեպք, երբ որ ընդհանրը մեկ կորյակի սեղմելուց առաջացել է կյանքին սպառնացող վտանգ։ Գույությունը տենց հասկացուն, ոչ թե մահվան եռանկյունի։ Դա այս վերին շրթունքի հատվածն է, քթով եւ շրթունքով սահմանափակված։ Այդ հատվածում որոշակի առանձնահատկություններից ելնելով, եթե մենք ունենանք թարախային պրոցես, ապա շատ մեծ վտանգ կա ուղեղի անոթների եւ հետագայում նաեւ ուղեղանյութի ախտահարման, որը իհարկե մահացու է։ Հետաբար մենակ դա հիշելով արդեն սեղմելու մասին պետք է մոռանանք։ Որպեսզի տենց մի քիչ ավելի պոզիտիվ ավարտենք, իմ խորհուրդը բոլոր երիտասարդներին, որովհետև սա երիտասարդական, կարելի ասել, հիվանդություն է, չնայած մեծերի մոտ նույնպես հանդիպում է, երիտասարդական խնդիր է, աշխատեք մի փոքր ավելի ադեկվատ գնահատել ձեր մաշկի որակը, փորձեք համացանցը շատ լավ է Facebook, Instagram եւ այլն, բայց փորձեք ընդեղից խորհուրդներ չվերցնել, խոսեք մասնագետների հետ, բարեբախտաբար մենք շատ լավ բժիշկներ ունենք, կարելի է հասանելի են այդ բժիշկները, պետք չի խուսափել նրանցից, քննարկեք նրանց ցանցերի միջոցով, այո, նույնիսկ ցանցերի միջոցով, իհարկե քննարկեք, քթեք ձեր խնդրի լուծումը, պատասխանատվությունը մասամբ վերցրեք ձեր վրա եւ միշտ հիշեք, որ միայն առողջ մաշկ կարող է լինել գեղեցիկ, ուրիշ երկրորդ տարբերակը չկա։ Շնորհակալություն, բժիշկ, իսկապես լավատեսական նոտայով կավարտենք մեր զրույցը, շնորհակալ եմ աղավարում գտնվելու համար, նաև շնորհակալություն բոլոր մեր հեռուստադիտողներին ուշադրության համար, հիշեք, որ պարտադիր է յուրաքանչյուր խնդրի դեպքում դիմել հենց մասնագետին, պարզապես հարևանական ծանոթ բարեկամի խորհրդով մի առաջնորդվեք, ինչը կհանգեցնի իհարկե անդառնալի հետևանքների։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում ես զրուցում եի առողջապահության նախարարության մաշկաբանության գծով խորհրդատու մաշկաբան Հովհաննես Հովհաննիսյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։